Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն է հաստատվել Նիկոլ Փաշինյան։ Օգոստոսի 8-ը երկար գործընթացի գագաթնակետն է, 1 տարի 7 ամիս սահմանային հրաձգությունից զինծառայող չի զոհվել վարչապետ։ Ռուսաստանի նախագահի հետ երկխոսությունը շատ բարձր եմ գնահատում Նիկոլ Փաշինյան։ Պայմանավորվել ենք ամեն ինչի շուրջ, ինչը գրված և հրապարակված է Արարատ Միրզոյանը խաղաղության գործընթացի մասին։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության պաշտպանության առաքելությունն այցելել է Հայոց ցեղասպանության հուշահամալիր։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշել է վերականգնել Իրանի դեմ պատժամիջոցները։ Պորտուգալիան հայտարարել է Պաղեստին պետության ճանաչման մասին։ Ռուսաստանը զանգվածային հարված է հասցրել Ուկրաինային։ Ուկրաինան պաշտոնապես սկսում է զենքի արտահանումը Զելենսկի։ Միացյալ Նահանգները բանակցություններ է վարում Աֆղանստանի հետ Բագրամի ավիաբազայում ռազմական ներկայությունը վերականգնելու համար Թրամփ։ Դամասկոսը չի վստահում Իսրայելին, բայց չի էլ ցանկանում կռվել այդ երկրի դեմ Սիրիայի նախագահ։